Ֆրանսիայում նախագահ Սարկիսյանը սովորաբար իր այցերն ավարտում է Լիոնում, հենց այստեղ Մերկուրի հրապարակում, որի կենտրոնում է տեղադրված հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը հավերժացնող այս հուշակոթողը, որը կառուցվել է 10 տարի առաջ։ Ժամանակին դրա դեմ թուրքերը բողոքում էին, հայերը քոչարի պարում։ Հանդիսավոր պահից 1 ժամ առաջ Լիոնի Բերկուր հրապարակում հայերենն էր հնչում։ Լիոնի կազմակերպված հայկական համայնքին տեղեկացվում էր, կեսօրին Հայաստանի նախագահն է գալու։ Սակեպսակ է դնելու հուշարձանին։ Երկուազարբեցին կառուցված հուշարձանին փորագրված է 20-րդ դարի առաջին ցեղասպանության զոհերի հիշատակին, որոնց բնաջնջեցին երիտ թուրքերը 15-ից 18 թվականներին։ Սյուների մեջ խրված սև քարերը Հայաստանի լեռներից են բերվել։ Լեոնցիները հիշում են, ինչ կռվով դավով տեղադրեցին հուշարձանը։ Ֆրանսիացիները թուրքերի դեմ էին դուրս եկել։ Բախում եղավ երկու ուժերին, չէ՞։ Ֆրանսիացիները լավ ծեծեցին թուրքերին, ու այս թուրքերը հավաքվել էին իրենց դեսպանի կանչով Եվրոպայի բոլոր քաղաքներից։ Տիկին Հասմիկը դատական պրոցեսն էլ հիշեց։ Թուրքերն ու թուրքամետուժերը ծանր էին տանում, որ հուշարձանը կենտրոնում է տեղադրվել։ Լիոնի 16 տարվա քաղաքապետն էլ պնդում էր, քանի ես կամ այս հուշարձանն այստեղ է լինելու։ Այս հուշարձանը որտեղ, եթե ոչ կենտրոնում պիտի կառուցվեր, դա չէր էլ քննարկում։ Հայոց ցեղասպանության հիշատակը հավերժացնող հուշակոթողը չէր կարող լինել մի կորած թաղամասում։ Ժերար Կոլոմբին, որ քաղաքապետ է 2001-ից, այստեղի հայերը մեծ հայ են անվանում։ Գալիս է այստեղ, հայերեն է խոսում։ Հայերի խնդիրները լուծելու համար կռիվ տվող ֆրանսիացի քաղաքապետին Հայաստանի նախագահը պատվոշքանշան է հանձնում։ Merci bien. Merci. Նախագահի այցը Ֆրանսիա ավարտվում է պաշտոնական ճաշով Սերժ Սարգսյանի, Լիոնի քաղաքապետի ու 160 հոգու մասնակցությամբ։ Շաքե Ղազարյան, ժամը լրատվական, Լիոն, Ֆրանսիա։